Ասալուս ինը։ Արա, արևին տեղը փոխում են սենյակ։ Երբ։ Հիմա, բուշքորը հենց նոր ասեց ու գնաց որ բերեն։ Առաջինը որոշել եմ քեզ զանգեմ, հետո մամայինս։ Ապրես։ Պապջան։ Գնում ես բալես։ Հա, Արան զանգեց, արդեն տանն է գնում։ Հետո ինչ որ տանը, կարաս մի քիչ էլ մնաս։ Մենք եղբայր ունենք։ Դուս ես հետա, արդեն գիտեմ։ Որպեսի ավելի պարս հասկանաս, սկզբից կպատմեմ քեզ։ Ես մի քանի օրը արդեն նկատում եմ, բայց ոչ մի բան չեմ ասում։ Բախնալ ծնում դտով։ Թին։ Ես տեսնում եմ, որ քո ու պապայիս հարաբերությունները լավ չեն, չեք շփվում, չեք խոսում իրար հետ։ Ու չասես այդպես չի, անգամ չեք բարևում իրար, կասես, որ նա պատճառը։ Լեռները կհիշեն։ Այսօր Armenia Premium-ի եթերում